Սփյուռքի Բողոքյալիքը հասել է Ֆրանսիայի Կոմպիեն քաղաք։ Հայկական համայնքը միջազգային հանրությանը եւ կառույցներին կոչ է արել հստակ քայլերով դատապարտել Թուրք-Ադրբեջանա ահաբեկչական դաշինքի ագրեսիան եւ սանձել թշնամու ցեղասպան մտադրությունները։ Նրանք հիշեցրել են, որ հակամարտության գոտում վարձկան ահաբեկիչների ներկայությունը սպառնում է ամբողջ տարածաշրջանի անվտանգությանը։ Էրդողանը Ալիևի հետ միասին ֆինանսավորում է ահաբեկիչներին, դեռ որքան ՆԱՏՕ-ն պետք է հանդուրժի այս ամենը։ Այդ կառույցը քայլեր կանի արդյոք երկրորդ հայոց ցեղասպանությունը կանխելու եւ այդ երկրներին պատասխան հանրապետության ենթարկելու համար։ Արցախին եւ Հայաստանին Կոմբիենի քաղաքապետի ողջույնը փոխանցել է փոխքաղաքապետը եւ վերահաստատել է, որ Արցախի ճանաչման հարցում աջակցում են հայերին։ Իմ ներկայությամբ ուզում եմ մեր աջակցությունը հայտնել հայ ժողովրդին, որոնք Արցախում աննկարագրելի դիմադրություն են ցուցաբերում թուրք-ադրբեջանական ագրեսիայի դեմ։ Այո, Եվրոպան պետք է արթնանա, այո, Արցախը պետք է ճանաչվի։ Կոմբիենի հայ համայնքը Ֆրանսիային եւ աշխարհին հիշեցրել է Արցախի բնակչության անվտանգության միակ երաշխիքը Արցախի հանրապետության անկախության ճանաչումն է։ Այս օրերին Ադրբեջանը արգելված զինատեսակներով թիրախավորում է խաղաղ բնակչությանը եւ խախտում մարդասիրական բոլոր հիմնարար սկզբունքները։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։